Ողջույն սիրելի բարեկամներ, հրավիրում եմ ձեզ ուսումնասիրելու եւս մեկ բարդ տեքստ կամ բարդ թեմա։ Այդ հաղորդաշարի շրջանակներում մենք ուսումնասիրենք այսօր, թե ինչու Եհովա կամ ԵՀՎՀ կամ Յահվե բառը գոյություն ունի նոր կտակարանում։ Դրա համար մեր ստուդիայում հրավիրել Կարեն Պապյանին, ողջունում եմ ձեզ։ Ողջույններ։ Եվ նրա հետ միասին մենք կբացահայտենք, թե ինչու չկա, իսկ եթե կա, ապա ինչու գրված չէ, կամ ինչ լեզով է գրված, միգուցե հայերեն մեզ չի հասել դա։ Ես մինչև թեմային անցնելը խորհուրդ եմ տալիս ձեզ անմիջապես ներքևում սեղմել այն կոճակը, որը ցույց է տալիս գրանցվել, անպայման, որպեսզի բաց չթողնեք ոչ մի հաղորդում, ինչպես նաև եթե դուր է գալիս, հավանեք, կիսվեք ընկերների հետ։ Նաև կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով և հղել ձեզ հուզող հարցերը։ Անցնենք առաջ։ Ուրեմն, սա այնպիսի հարց է, թե ինչու և Յահվե կամ ԵՀՎՀ անունը չկա նոր կտակարանում, մինչև այդ հարցին անցնելը փորձենք հին կտակարանում տեսնել, թե ինչպես է օգտագործում այդ անունը։ Բարի։ Նախ և առաջ, առաջի անգամ նոր հին կտակարանում Ծննդոց գրքի երկրորդ գլխի մեջ է հայտնվում Յահվե անունը, 4-րդ համարում, երբ որ գրված է… Նախքան կանցնենք, օրինակ հայերենում տարածված է Եհովա, դուք ասում եք Յահվե, ինչու այդ տարաձայնությունը։ Հիմա դա էլ կասեմ, որ տարաձայնության հետ կապված, թե ընդհանրապես ինչպես է արտասանվում, դրա մասն էլ կխոսեմ։ Ուրեմն նախ եւ առաջ իսկապես առաջի անգամ վախենում հայերը։ Հա, ինչի են վախենում։ Առաջի անգամ երկրորդ գլխի 4-րդ համարում է օգտագործված, ու ասվում է, որ այն օրը, որ Յահվե ասվածը երկինքն ու երկիրը արավ, մենք տեսնում ենք, որ այստեղ առաջի անգամ օգտագործվում է Յահվե, ԵՀՎՀ, եւ կուզեի ասել, որ ԵՀՎՀ բառը, որը անուն է ձևավորված, ինքը ինչպես Աստծո բոլոր անունները, ինչ որ գործողություն ցույց տվող բառ է, այսինքն նա հենց այնպես չի, որ ինչ որ իմաստ ունի այդ անունը, պատահական ինչ որ բան չէ, այսինքն հա, նրա հ, ուրեմն ՀՎՀ, ինքը նշանակում է մի բան, որը շարժվում է։ Այդ բառը ինքը բառացի նշանակում է մի բան, որը ընթացք ունի, շարժվում է, ընթացք, եւ դա պատճառ է, որ հասկանանք, որ նա, որ միշտ կա, լինում է, այսինքն ոչ թե նա կա անշարժ, այլ նա ընթացքի մեջ է, ինչն է հետաքրքիր եբրայերեն, հա, եբրայերեն այդ բառը այդպես է հնչում, այսինքն եբրայերեն ՀՎՀ է, իսկ արանքում եբրայցիները, ինչպես գիտենք, ձայնավորներ չունեն։ Այո, հիմա դրան եմ մոտենում, ուրեմն նախ կուզեի ասել, որ Ե տառը միանում է որպես նա, եբրայերենում Ե որպես նա, նա որը շարժվում է, շարժվելու է, շատ բարդ է ինքը իրենից ներկայացնելը։ Մի համար եմ ուզում հիմա ներկայացնել, երբ որ մենք ասում ենք տիրոջ անունը Յահվե, մի քիչ այդպես չէ, որովհետև Սպիտակ Մովսեսն ասում է, ինչ է քո անունը, ասում է, հենց դա եմ բացում 3:14-ում, ելից 3:14 գրված է, որ երբ որ հարց է տալիս, ինչպես ներկայացնենք, այդպես է ասում, Վայոմեր Էլոհիմ Էլ Մոշե Էհյե Աշեր Էհյե, մենք այստեղ չենք լսում Յահվե բառը կամ ԵՀՎՀ, այստեղ մենք լսում ենք, որ այն հարցի պատասխանը, որ հարց տվեց, ինչ ասեմ, 13 համարի վերջում է գրված, որ ասեմ, ինչ է նրա անունը, ինչ ասեմ, ասեց ոչ թե ԵՀՎՀ, այլ Էհյե, Էհյեի արմատը Հայան է, Հայա, Հայան նույնպես ՀՎՀ-ի նմանակն է, լինել իմաստն է, ՀՎՀ-ն ավելի շատ ընթացք է ցույց տալիս, սա ուղակի լինել իմաստն է ցույց տալիս, բայց երկուսն էլ նման օրինակ բառեր են։ Հիմա հարց է առաջանում, Աստծոնը ո՞րն է, Էհյեն թե Յահվե, այստեղ ներկայացված է, որ ես կամ, այնտեղ ներկայացված է, որ նա լինելու է, նա ընթանում է,
Դրա համար հայտնության մեջ, օրինակ, մենք հանդիպում ենք, երբ որ փորձել են առաջ գլխի 4-րդ համարում Աստծո անունը ներկայացնել, ասում է այդպես. Նա որ է, որ էր, որ գալու է. Այսինքն, համ լինելն են ցույց տալիս ՀՀ եւ ընթացքն է ցույց տալիս ՀՎՀ։ Դա մի քիչ նուրբ պահ է։ Եվ նաև Աստված ասեց Մովսեսին. Այդպես ասիր Իսրայելի որդիներին. Ձեր հայրերի Յահվե Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը, Հակոբի Աստվածը ինձ ձեզ մոտ ուղարկեց. Այս է իմ անունը Հավիտյան. Ուրեմն եբրայերեն Հավիտյան բառը Օլան բառն է, որը իր նշանակություններից մեկը ոչ միայն աշխարհ է, ոչ միայն Հավիտյան, այլ եւ գաղտնի, ծածուկ։ Դա է պատճառ դառել, որ գաղտնի է։ Իմ անունը գաղտնի է, որ թաքուն է։ Դա պատճառներից մեկն է։ Եբրայցիները, երբ որ կարդում են Աստվածաշունչ, ամենտեղ որտեղ հանդիպում են, ձեն չեն անում։ Այնտեղ որտեղ հանդիպում են, կամ ասում են Հաշեմ, այսինքն անունը։ Հա։ Կամ ասում են Ադոնայ, Տեր։ Բայց վերադառնալով Սուրբ գրքի մյուս հատվածներ, մի քանի բաներ կուզեի հիշենք, նախ ամբողջ Աստվածաշնչում չէ, որ օգտագործված է Յահվե անունը։ Շատ գրքեր կան, օրինակ Երկերքոց, Ժողովող, Եսթեր գրքերում ընդհանրապես Յահվե անունը չկա օգտագործված։ Կամ եթե ուշադրություն ենք դարձնում Դանիելի գիրք, Եզրասի գիրք, այդ գրքերի մեջ կա հատվածներ, որտեղ օգտագործված է արամերեն լեզվով, արամերեն լեզուն օգտագործված է, ուրեմն ուշադրություն դարձրեք, մեր թվարկությունից առաջ 5-6-րդ, 5-րդ դարերում, Դանիելը այդ ժամանակ էր, Եզրասը այդ ժամանակ, եւ իրենք արամերեն Յահվե անունը չեն օգտագործում։ Սկզբն արդեն աստիճանաբար այդ անունը դուրս էր գալիս գործածումից։ Հա, բայց երբ որ իրենք անցնում են եբրայերեն խոսելով, եբրայերեն ասում են, հարց առաջանում, ինչի Աստվածաշնչի հեղինակները Դանիելը եւ Եզրասը հեղինակներ են, որտեղ նրան գրել են մի քանի գրքեր, չէ՞, Դանիելը Դանիելի գիրքն ա գրել, Եզրասը Նեմիայի գիրքն ա գրել եւ էլի մնացորդած գրքերն ա գրել, եւ երբ որ եբրայերեն էին գրում, Յահվե անունը գրում էին, երբ որ արամերեն Յահվե անունը չեն գրում։ Հարցերից մեկն է, այսինքն նրանք կամ եթե նպատակ չկար, որ գրեին, այսինքն նմանապես եթե հունարեն խոսեն, էլի չեն գրի։ Այապրես, այսինքն դառնում է, որ այդ անունը, երբ որ ուրիշ լեզվով էին օգտագործում, փաստերից մեկը դա է, չեն գրում։ Ով չի գրել, ոչ թե ինչ-որ թարգմանիչ, այլ հենց հեղինակը, Աստվածաշունչ գրողը։ Աստվածաշունչ գրողը շատ այդ նուր պահերից մեկն է։ Բարի։ Առաջ գնալով արդարաց, այսինքն այսօր արդարացված կլինի, եթե հայերենում այդ անունը չօգտագործվի։ Այո։ Այսինքն մենք տեսնում ենք հետագայում, երբ որ առաջի մեր թվարկությունից առաջ, առաջի դարում արդեն թարգմանվում էր արամերեն 5 տակարանը, առաջի, երկրորդ, երրորդ տարերում թարգմանություններ ա եղել, որ պահպանվել ա, ոչ թե ավելի շուտ էլ ա եղել, որ պահպանվել է։ Օրինակ այդ թարգմանությունների մեջ Յահվե անունը էլի չի գրվել ամբողջովին, այնտեղ օգտագործված է ՅՎՅ, ու ոչ մի ձև էլ չի արտահայտվել, կարճ է գրվել։ Ես ունեմ մի քանի հետաքրքիր պահ, որ կուզեի հիշատակենք, վերցնենք, մենք պատմական տվյալներ ունենք, օրինակ հուն գրող Դիադոր Սիցիլացին մեր թվարկությունից առաջ, առաջի դարում ինքը երբ որ գրել է հրյաների Աստծո մասին, ինքը այդպեսի խոսք է ասել. Նրանց Աստծո անունն է ԻԱՕ, հունարեն ԻԱՕ, այդքան մի բան։ Եվ ոչ միայն ինքն է գրել ԻԱՕ, շատ-շատ հուն գրողներ իրենք հետագայում ԻԱՕ են օգտագործել, կամ ԻԱՈՒ։ Իսկ կան այլ աղբյուրներ, թե եբրայերեն լեզվով, թե այլ, որտեղ այդ բառը կգտնեն, ՅՀՎՀ, Յահվե։ Ուրեմն շատ հետաքրքիր է, որ սամարացիները իրենք, բնականաբար մենք գիտենք սամարացիների մասին, ով թե նրանք ովքեր են, միջև օրս նրանք օգտագործում են Յահվե արտասանման ձևը։ Նրանք օգտագործում են ինչ-որտեղ եբրայերեն բառապաշարով, բայց մեծ մասամբ նրանք նույնպես այդպես ընդունված չեն։ Ես կուզեի վերադառնանք նրան, որ
Երբ որ երկրորդ, երրորդ դարերում թարգմանությունը կատարեցին հրեաները, կատարեցին հունարեն աստվածաշնչի թարգմանություն, նրանք չօգտագործեցին Յահվե բառը. Մի մանգաղած կա միայն փաստացի, որ երբևիցե ես ինքսել տեսել եմ էլեկտրոնային տարբերակով, որտեղ կա Յահվե բառը հունարեն թարգմանության մեջ, բայց եբրայատար. Այսինքն հունարեն թարգմանության մեջ եբրայատար գրել են ԵՎ-ը. Դա 5 տակարանի թարգմանությունը։ 5 տակարանի։ Ընդամենը 1 տեղ է գտնվում։ Հա, մի մանգաղացի մեջ։ Այսինքն փաստ է, բայց հունարեն թարգմանության մեջ ամբողջ 5 տակարան թարգմանել են հրեաները, որը նույնպես օգտագործել են հրեաները, եւ մենք վկայություն ունենք, որ ինքը Պողոսը շատ էր օգտագործում, եւ ոչ միայն Պողոսը, այլ շատ շատերն էին օգտագործում այդ ժամանակներում, այնտեղ չկա Յահվե բառը։ Իմ մոտ կա թարգմանություններ, ինչ էին օգտագործում։ Թեոս, Աստված։ Շատ անգամ կան Թեոս կամ Կյուրոս։ Կյուրոս դե։ Կան Կյուրոս։ Երկրորդ գլխի մեջ, օրինակ ծննդոց երկրորդ գլխի մեջ շատ անգամ Յահվե անվան փոխարեն Սեպտուագինտա թարգմանության մեջ, 70-ական թարգմանության մեջ օգտագործված է Թեոս, Յահվեի փոխարեն Թեոս։ Եվ թարգմանություններում մենք տեսնում ենք անգլերենում է Lord կամ God, այդպիսի արտահայտություն է Jehovah շատ հին թարգմանություններում օգտագործում են։ Նույնն էլ ռուսերենում Yehova շատ հին թարգմանությունը նորում նորից փոխել են։ Նույնն էլ հայերենում Տեր կամ Աստված է։ Ես հիմա Yahweh թե ինչ են Yehova կարդում, դրա մասին երկու խոսք ասեմ։ 8-րդ 9-րդ դարերում մոտ այդպես են ասում մասորետները, որոնք իրենք օգտագործում էին 5 տակարանի, իրենք 5 տակարանի գրման մեջ էին աշխատում, որ պահպանեին 5 տակարան տանախը, իրենք որոշեցին ձայնավորներ դնել, իրենք եւ արտագրում են եւ ձայնավորներով շարում էին բաղաձայների տակը կամ վերևը, կետեր էին դնում կամ գծիկներ, որը ցույց էր տալիս համարժեք ինչ ձայնավոր պետք է լինի։ Իրենք որոշեցին, որպեսզի ՅՀՎՀ այդ բառի տակ դնեն այնպիսի ձայնավորներ, որ մարդը այդ ձայնավորները տեսնելով կարդա Ադոնայ։ Այսինքն Ադոնայի ձայնավորները դրեցին նրա տակ, որովհետև իրենք Ադոնայը կարդում էին ՅՀՎՀ-ն։ 17-րդ դարում, երբ որ Անգլիայի Հակոբ արքան հրամայում է, որպեսզի թարգմանություն կատարեն, թարգմանիչները չիմանալով, որ մասորետները իրենք Ադոնայ անվան ձայնավորներն են դրել ՅՀՎՀ-ի տակ, թարգմանության մեջ օգտագործում են Yehova տարբերակը, որը ընդհանրապես կապ չունի այդ արտասանության հետ։ Այո։ Հիմա հարցը առաջանում, մենք այսօր օգտագործենք ՅՎՀՀ անունը, բնականաբար ես կպատասխանեմ, եթե մենք տեսնում ենք Դանիելը, Եզրասը չեն օգտագործում, երբ որ արամերեն են թարգմանում։ Երբ որ մենք տեսնում ենք, որ հրեաները չեն օգտագործում, երբ որ թարգմանում են հունարեն, եւ բացի դրանից 70-ական թարգմանություններից բացի 3 թարգմանություն էլ իմոտ կա, որտեղ նույնպես չեն օգտագործում հունարեն ու Յահվե անունը, հարց է առաջանում, ինչի՞ մյուս թարգմանիչները պետք է օգտագործեն Յահվեն թարգմանության ժամանակ։ Այսինքն բնականաբար այդ հարցերը պետք է ուղենք հրեաներին, երբ որ չեն թարգմանել։ Հիմա վերադառնալով նոր կտակարանին, ուղղակի ասենք, երբ որ նայում ենք ավետարանիշներին, ոչ ոք չեն օգտագործում։ Նույնիսկ երբ որ մեջբերումներ են անում 5 տակարանից, իրենք չեն օգտագործում Յահվե անունը, թե եւ բազմաթիվ անգամներ այնտեղ հստակ 5 տակարանում եբրայերեն տեքստում օգտագործված է Յահվե անունը։ Դրանցից մեկը օրինակ վառ օրինակ է Հռոմեացիներ 10-րդ գլխի 13 համարում, որը այսինքն նույն տրամաբանությամբ նոր կտակարանում նրանք չեն օգտագործում, չեն գրողները։ Գրողները չեն օգտագործում։ Այլ ոչ թե հանել են, ինչպես պնդում են որոշ կազմակերպիչներ կամ։ Չէ, չեն հանել, ուղղակի չեն օգտագործել։ Մենք տեսնում ենք, որ Դանիելը, Եզրասը թարգմանության ժամանակ չեն օգտագործում, նույնիսկ գրքեր կա, ես ասացի, որ Սողոմոն ինքը չի օգտագործել ժողովող։ Երկերկրոցում չի օգտագործել։ Սակայն դա չի նշանակում, որ այդ անունը անրաժեշտ չի, անպիտան է, քավլից այդպիսի բան մենք ասենք, Աստծո սուրբ անուններից մեկն է, որ նրա էությունն է ցույց տալիս, եւ ոչ մեկ չպետք է վախենա այդ անունով կիրառի։ Բայց մենք տեսնում ենք, որ իրենք գրողները չեն օգտագործում, այսինքն տեղեր կա, ինչու չի օգտագործել ժողովող գրքի մեջ, ինչի երկրորդի մեջ Սողոմոնը չի օգտագործել, ինչի հարց առաջանում։ Այդ
դիտողս այդ բնավորությունը այդտեղ պետք չէր եւ ներկայացնել այլ բնավորության վրա ներկայացնել։ Այո, շատ ճիշտ է։ Այսինքն բաներ կա, որ չենք օգտակցնում։ Նոր գտականի գրողները իրենք չեն օգտագործել։ Գործարքելոց հռոմեացիս 10-13, վասնզի ամենով որ տիրոջ անունը կանչե կապրե։ Մենք տեսնում ենք, որ սա բերված է 5 գտականից եւ այդ համարը հովելի մարգարությունից է բերված, բայց արի ուտես նոկտակ Եհովա անունն է, այնտեղ Յահվե անունն է, երկրորդ գլխի վերջի համարում է օգտագործված 32 համարում, որ բայց Հովել ամենով որ կանչե Յահվե անունը կփրկվի, եբրայերեն այդպես է հնչում, բայց չի օգտագործում Պողոսը, ինչու չի օգտագործում, գրված է օգտագործածը Կիրոս, այսինքն մենք տեսնում ենք, որ նոր գտակարանյան գրողները Մաթեոս բազմի ուղակի ժամանակը չի տեղավորի, որ ասենք ոմանք ասեն, գիտեք ինչ, այդտեղից հանել են ուղակի, նյանցից հետո ջնջել են, ուրեմն մենք ունենք բազմաթիվ մագաղատների տեսակներ երկրորդ դարից սկսած վկայություններ, որ չի օգտագործում։ Ես իմ մոտ ունեմ հաստ է, որ դա չի հանվել ընթացքում, այլ աստվածաշնչյան գրողը, ում Աստծուն ներշնչել է Պողոսը, Պետրոսը եւ այլն, այո, նրանք չեն գրել, չեն գրել, օրինակ աստվածաշնչյան մեկնաբանները հայրեր, որ ասում ենք 3-4 դարերում, Օրիգեն օրինակ 3-րդ դարում, ինքը օրինակ երբևիցե եթե օգտագործել է IAO հունարեն տարբերակով ժամանակի ժամանակ օգտագործել է IAO, երբեմն օգտագործել է, բայց դա կապ չունի բառի IAO կամ IAU, ոչ մի ավել բան, այսինքն սա Աստծո անուն, ասենք, ի՞նչ տարբերություն։ Դա մոտ որոշակի հարցեր առաջանում, այս դեպքում նոր կտակարանում կան մասեր, որ Հիսուս Քրիստոսը կարծես իրեն վերագրում է Յահվե անունը։ Մենք հիմա դրան ենք մոտենում, խնդիրը ինչու՞ ենք անում, նոր կտակարանում մենք ավելի շատ նոր հիշենք 5 տակարան այն դեպքերը, որ գրքեր կային, որտեղ Աստծո այդ բնավորության գիծը պետք չէր ասել, բայց հիմա վերադառնանք նոր տակարանի, որտեղ մենք հանդիպում ենք Հիսուսի անունը, որ շատ անգամ ճիշտն ասած բարդ է, ինչ արմատից է օգտագործվել Հիսուս անունը, ասում են Յահը կա վերջում, Հիսուս անունը, որպեսզի մեզ համար դժվար չլինի իմանանք, թե ինչպես է օգտագործել, մենք գիտենք 5 տակարան այն հունարեն թարգմանության մեջ, որ Հեսու նավի անունը, Հեսու նավի անունը ինքը Իեսուսա, նույնը ձևով գրված է, եւ հիմա եթե մենք բացում ենք եբրայերեն, նայում ենք, տեսնում ենք Եհոշուա, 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 այսինքն Եհոշուա, այսինքն ինչ է իրենից ներկացում, Յահվեն փրկիչ է, Յահվեն ազատիչ է, օրինակ ալելույա, վերջից Յահերը, ուրեմն շատ անգամ 5 տակարում Յահն է օգտագործվում, շատ անգամ իշքան գիտեմ հայերենում տեղ կա, որ ասում է ես եմ Յահ, Յահ, հայերեն թարգմանություն կա, շատ կա, իմ մոտ կա ներկայացված բավականին տեղեր օգտագործում, բայց հիմա վերադառնանք Յահվեն փրկիչ է, Գործ քառակելոց 4-րդ գլխի 10 համարում Պետրոս առաքյալը ելույթի ժամանակ այդպես է ասում, թող հայտնի լինի ձեզ ամենիդ եւ բոլոր Իսրայելի ժողովրդիդ, որ Հիսուս Նազովրեցի, Հիսուս Քրիստոս Նազովրեցի անունով է, որին դու խաչեցիք եւ որին Աստված հարություն տվա մեռելներից, նրանով սա հիմա ձեր առաջին կանգնած է առողջ, նայե ձեզանից շինողներից տանարկված քարը, որ անկյունի գլուխ եղա, եւ էլ մի ուրիշ ոչ մեկը փրկություն չկա, որտեղ ուրիշ անուն էլ չկա երկնքի ներքև մարդկանց տրված, որով կարելի է լինել փրկվել։ Ուրեմն 5 տակարանյան մի հատված եմ ուզում ներկայացնել, որը գրված է Եսայա 43-ի 11 համարում։ Հիմա այս հատված ինչին էր վերաբերվում։ Ես հիմա ներկայացնում եմ Եսայա, Եսայա 43-ի 11, որտեղ ներկայացնում եմ Ես եմ Յահվեն, ինձնից ջոկ փրկիչ չկա։ Հստակ ներկայացում է, որ Յահվեն ասում է, ինձնից ջոկ փրկիչ չկա։ Իսկ Պետրոս առաքյալը ասում է, սա միակ անունն է, որ տրված է երկնքից ներքև տրված, որի անունով այդ հիվանդը բժշկվեց, որի անունով փրկություն կա։ Ասում է, ոչ մի ուրիշ մեկո փրկություն չկա։ Այսինքն հստակ այսինքն նշում է, եւ ոչ մեկը չեն կարողանում հակառակվել, որտեղ ականատես են, որ նա փրկվել է, ականատես են, որ նա ճիշտ է ասում,
Ընդունում եմ, որ նաև գիտեն 5 տականը, որ Աստված ասում է ինձանից բացի չկա։ Այո, եւ դա մենք տեսնում ենք։ Ժամանակ կապալում են նրանք էլի։ Այո, եւ այդտեղ սուս են անում, ոչ մի պատասխան չկա։ Ես կուզեի առաջ գնալու մի ուրիշ համար։ Այսինքն այդտեղ պարզ տեսնում ենք, որ Յահվե անունը նաև Քրիստոսին է վերագրվում։ Այո, բայց արդեն նոր կտականում Յահվե չի օգտագործում։ Հունարեն տարբերակով Իեսուս է օգտագործվում, Իեսուս, որը նշանակում է Յահվե փրկի չէ կամ Յահվեն ազատի չէ։ Իսկ նույն Յահվեն փրկում է, ինչպես նախկինում։ Այո, նույն Յահվեն փրկում է։ Բարք Աստծո։ Եվ ես կուզեի հիմա մի քանի համար կարդալ Եբրայացի գրքից, Եբրայացին 8-րդ գլխի մեջ մենք ունենք շատ համարներ, որտեղ հստակ տալիս է, օրինակ 8-րդ գլխի 8 համարը մեջ բերում է արված Երեմիա 31-րդ գլխի 31 համարից. Ահա օրեր կգան, ասում է Տերը, որ ես նոր ուղտ կկապեմ Իսրայելի տան եւ Հուդայ տան հետ։ Ուրեմն այստեղ եբրայերենում օգտագործված է Յահվե բառը։ Հստակ, առանց մի բանի ՅՎՀ բառն է օգտագործված։ Եվ երբ որ մենք սա տեսնում ենք, որ հստակ գրված է ով է Յահվեն, ինչ պետք է կատարի, նոր ուղտ կապի։ Հիմա կարդում ենք 9-րդ գլուխը 15 համարից։ Եվ սրա համար նոր ուղտի միջնորդ է։ Ով է նոր ուղտի միջնորդը։ Որ երբ որ մահը եղավ այն առաջի ուղտի ժամանակներում գործված հանցանքների քավության համար, խոստում կառնեն հավիտյան ժառանգության կանչվածները, որովհետև որտեղ որ կտակա, հարկավոր է կտակարարի մահը մեջտեղ մտնել։ Ուրեմն այստեղ հետաքրքիր բան է ներկայացնում։ Ասում է, ահա նոր ուղտի միջնորդը, ով է նոր ուղտի։ Մենք գիտենք, որ դրանից առաջ ներկայացվածը Հիսուսն է։ Կամ Յահվեն, որ փրկի չէ։ Եվ հիմա տեսեք ինչ է գրված։ Ասում է, որտեղ որ կա կտակ, հարկավոր է կտակարարի մահը։ Ինչ է նշանակում կտակ։ Ուրեմն դիաթեկի հունարեն բառը, դիաթեկի հունարեն բառը ինքը միայն կտակ չի թարգմանվում, ուղտ էլ է թարգմանվում։ Ու եբրայերեն բռի բառը թարգմանվում է եւ ուղտ, եւ կտակ, բայց չգիտես ինչի մարդիկ ավելի ուղղված են, որ դա թարգմանեն ուղտ, որը սխալ է։ Ամբողջ Աստվածաշունչը, եթե ուսումնասիրենք, երբ որ մարդը մարդու հետ է կապում պայման առօրյա կյանքում, դա կարող լինել ուղտ։ Երբ որ մարդը իր որդու հետ էր կապում, որ ժառանգություն պետք է տար, դա դառնում էր կտակ։ Պողոս առաքյալը Գաղատացիներ 3-րդ գլխի 15-ամյա ասում, մարկորեն եմ ասում եղբայր, ապակե մի մարդի հաստատված կտակը ոչ էլ չի անարգում, ոչ էլ նրա վրա մի հրաման է ավելացնում։ Ուրեմն կապողը հայրն է, ում համար է կապը որդու համար։ Եվ ով է կապողը, պարզ է, հայրը։ Ում համար, որդու։ Ինչ է նշանակում, որ սա ժառանգության համար է։ Դա դիաթեկի բառն է։ Աստված, երբ որ ինքը կտակը կապում էր, ուղ չէր կապում, կտակը կապում էր, ինքը հայրն էր, մենք իր ժառանգները, ամբողջ Աստվածաշունչը դա ասում, դուք իմ ժառանգներն եք։ Երբ որ կտակը կապում է, դա ուղ չի, կտակը կապում է, պարտադիր կտակարարի մահը պետք է մեջտեղ մտնե։ Ով էր կապողը կտակը, ով որ պետք է մեռներ։ Մենք տեսնում ենք Յահվեն է նախկինում մարդկանց հետ կապում։ Այո, մենք ներկայացնում է Հիսուս Քրիստոսը։ Մենք այստեղ տեսնում ենք Եբրայացից 8-ի 8-ում տեսնում ենք, որ 5 տականից բերում է, որ Յահվեն է կապել։ Իսկ այստեղ տեսնում ենք մեռնողը, ով է, տեսնենք ինչ է գրված նորից 9:16-ը, որտեղ որ կա կտակ, դիաթեկե, հարկավոր է կտակարարի մահը մեջտեղ մտնի, այսինքն ով որ կտակը կապել է, իսկ ով է կապել, որովհետև կտակը մեռնելուց հետո է հաստատ, որ նա երբեք զորություն չի ունենա, քանի որ կտակարարը կենթանի է։ Հիմա հարց է առաջանում, Յահվեն կապել է, ուրիշն է մեռել, դա չի լինի։ Նույն Աստվածը։ Յահվեն կապել է, Յահվեն է մեռել, ամեն, որտեվ ինք այդպես է եղել։ Այսինքն նոր կտակարուն Յահվե անունը ինչպես ենք տեսնում, Հիսուս։ Ես ուզում եմ նորից այդ ամեն ինչը կրկնենք ու ավարտենք մի հիշեցում տալով։ Ուրեմն նոր կտակարանում տեսնում ենք, որ կտակարարը եղել է նա, ով որ մեռել է։ Եվ չէր կարող ուրիշը կապացնել, ուրիշը մեռներ, դա չէր կարող։ Մենակ հայրը պետք է մեռներ, որպեսզի որդին ժառանգություն ունենար։ Եվ տեսնում ենք հայրը, որպես Հիսուսն է ներկայացված։ Մենք ունենք Աստվածաշնչում համարներ, որտեղ Հիսուսը ներկայացված է հայր։
Yesaya 9-րդ գլխի 6 համարն է, որտեղ Հիսուսին ներկայացվում է որպես հայր, եւ ոչ միայն հայր, այլ հզոր Աստված։ Գրված է 9-րդ գլխի 6 համարում, տեսեք ինչ է ասում. Որտե մեզ մի մանուկ ծնվեցավ, մի որդի տրվեցավ, իշխանություն կլինի նրա ուսերի վրա, նրա ունը կոչվի Սքանչելի, խորհրդական, հզոր Աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան։ Այստեղ օգտագործված է, որ նա հավիտենականության հայր է։ Այո, կա եւ հայր, եւ հավիտյան։ Եւ հավիտենական հայր։ Այսինքն, եւ Հիսուսն է հայր կոչվում, եւ Հիսուսը ում որ ինքն էր հայր ասում, նա էլ է հայր կոչվում։ Հիմա ինչպես հասկանանք։ Պարզ Հիսուսն է ասում, Աստված ասում է այդպես, պետք է ընդունենք։ Եվ հայրն է կոչվում հայր, եւ Հիսուսն է կոչվում հայր։ Հիմա այստեղ օգտագործված է հզոր Աստված։ Այստեղ հասկանում ենք, որ մանուկը պետք է լիներ հզոր Աստված։ Իսկ ով է էլի հզոր Աստված։ 5 տակարանում արդեն նշված է, որ հզոր Աստվածը տեսեք ով է։ 10-րդ գլխի 20-21 համարն եմ կարդում։ Եսայա։ Եվ այն օրը կլինի, որ Իսրայելի մնացորդը Հակոբի տան ազատվածները այլևս պիտի չապավինեն իրենց զարգողին, այլ պիտի ապավինեն Յահվեին, Իսրայելի Սուրբին, ճշմարտությամբ։ Մնացորդը պիտի դառնա, Հակոբի մնացորդը պիտի դառնա հզոր Աստծուն։ Մենք տեսանք, որ այդ հզոր Աստվածը մանուկն է։ Եվ նայում ենք այդ հզոր Աստծո անունը, ոչ միայն հզոր Աստված է, այլ Յահվե։ Նաև հայրն է։ Մանուկն է, հայրն է։ Մանուկն է, հայրն է, Յահվեն է, հզոր Աստվածն է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Սուրբ Գրքի մեջ մի քանի անգամ, չասեմ, բազմաթիվ անգամներ օգտագործում է, որ մի քանի Յահվեներ կան։ Ես կուզեի մի օրինակ արդալ, որտեղ օգտագործում է, որ Յահվեն մենակ չէ։ Ծննդոց 19 գլխի 24 համարում կարդում ենք. Եվ Յահվեն Սոդոմի եւ Գոմորի վրա ծծում եւ կրակ տեղացրեց Յահվեի կողմից երկնքից։ Այսինքն երկրի վրա Աբราհամի հետ խոսող Յահվեն, որը գրված է 18 գլխի մեջ, ծծում տեղացրեց Յահվեի կողմից, որը գտնվում է երկնքում։ Ուրեմն ինչ եզրակացության ենք հանգում, որ նոր կտակարանում արդեն Յահվե անունը չէ օգտագործվում հենց առաքյալների կողմից, այլ օգտագործվում է Մաթեոս անունը, Հովանես, Ղուկաս, Մարկոս, Պողոս, Վարդապետեր ինքը, ինքը օրենքի վարդապետ լինելով ինքը չի օգտագործում հունարեն տարբերակում, ինքը օգտագործում է Կյուրոս բառը։ Եթե մեկն ու մեկը փորձում է հակառակվել, թող Պողոսի հետ հակառակվի, որը ասում է, ով որ կանչի Տիրոջ անունը կփրկվի, եւ Պողոսն է ներկայացնում է, որ այդ անունը Հիսուսն է, որտեղ Հիսուսն է, որը կտակի պատասխանատուն է, որտեղ ինքն է կտակարարը։ Եվ ինքը ներկայացնում է նոր անուն Յահվեի, նոր անուն Հիսուս։ Այսինքն Յահվե անունը կա նոր կտակարանում, ուղղակի Հիսուս ձևով է օգտագործում։ Արդեն նոր ձև է, Յահվեն փրկիչ է, Հիսուս։ Նույնիսկ եբրայերեն արտասանությունը չեն պահպանել, այլ պահպանել են հունարեն տարբերակը, որը 3-րդ դարում արդեն թարգմանել էին Հիսուս անունը հրյա մասնագետները։ Այսինքն մենք տեսնում ենք, որ նոր կտակարանյան գրողները եւ Պողոս առաքյալը ինքը օգտագործում են նոր Յահվեի անվան ձևը, որը Հիսուսն է։ Եվ մենք վստահ կարող ենք ասել, Յահվե անունը կա նոր կտակարանում, բայց Հիսուս արտասանման ձևով է, եւ ով որ կանչի Հիսուսի անունը կփրկվի։ Եվ դրանից, ասինքն, նոր կտակարանի կարդացողները չեն դուրում ոչ մի դեպքում։ Եթե չեն կարդում Եհովա կամ Յահվե անունը, դրանից չեն դուրում, որտեղ կարդում ենք Հիսուս անունը։ Հիսուս անունը մեր փրկիչն է։ Սակայն նորից ենք մենք կրկնում, որ այստեղ մենք դեմ չենք Յահվե անվանը, դակարակը դա անուններից մեկն է ընդունում որպես սուրբ անուն, իսկ սակայն ինչու՞ չի կիրառվել, դրա մասին ենք մենք այստեղ ներկայացնում, որ այդտեղ ոչ մի մեղ չկա, այլ իրականում Հիսուս Քրիստոսը հենց ինքը Յահվեն է։ Ձևափոխված նոր անունը Յահվեի ձևափոխված ձևն է Հիսուս։ Շնորհակալություն, ավարտում հյուրընկալելու համար եւ այս բարդ հարցը ներկայացնելու համար, մեկնելու համար, այսքանով մեր այսօրվա հաղորդումը մոտենում է ավարտին։ Հետևեք, մի մոռացեք բաժանորդագրվել կամ զանգել եւ հարցեր հղել հետեւյալ հեռախոսահամարով։ Կհանդիպենք մյուս անգամ, ստեսություն։ Հաջողություն։